Գնացել եմ ներքևից, գտել եմ ինչ ունենք, բերել եմ տոնածառի հետ կապված, մինչև հիմնական մեծ տոնածառիս համար պատվերները արել եմ գա։ Մի քանիսը պետք է, Մամա, ջան, մի քանիսը պետք է փոքր դնեմ տանը, մեր սենյակում երեխեքի խոհանոցում պլաստմասից է։ խոսքով դեն։ Հա։ Սրանք ապակյա են։ Պետք է շատ զգույշ լինենք իրանց հետ։ Տարի այսենց սիրուն դեկոր էի առել։ Չէի օգտագործել, չգիտեմ ինչի դուրս շատ էր եկել, վերցրել էի, բայց չէի օգտագործել։ Ոնց որ զգում էի, որ այս տարի պետք է գամ նոր տանը օգտագործեմ։ Ջան, բայց ինձ թվում է այս տարի էլ չեմ օգտագործի։ Ինչպես միշտ ես Բրյուսելում եմ։ Օ, եկել ենք Starbucks վերցնենք, գնանք մի երկու խանութներ, ու հետո գնանք ընկերուհուս տուն։ Չէ՞ դա։ Մի հատ Դավի նոր շորիկը նայեք, unboxing չենք արել, Թեմուից եմ վերցրել։ Ասեք, որ հավեսն ա։ Գոնե արի այս սիրուն ֆոնին։ Դա Ինեսը համոզում է երեխեքին, որ պարկ են, բայց չի ստացվում։ Էն կողմը շատ սիրուն է, կնկարեմ։ Արդեն սենց новогодний ամեն ինչ, Սիթի դուն։ Էն կողմը вообще սենց կամարները։ Всё, գնացինք Starbucks։ Ոնց որ կասեին մի քանի տարի առաջ հայերը Starbucks։ Starbucks-ը կոֆեի տեղ ա, Դավս։ Ին գալիս ես։ Ստե չի մուտքը։ Ստե չի մուտքը, թե էս ելքն է։ Տարբերություն չկա, կա։ Չգիտես, հələ։ Վախ ես։ Եսի։ Starbucks-ի կեղտոտ պատուհանները։ Ինչ վերցնենք, Ինես։ Արդեն новогодний բաներ են դրել։ Չէ, Դավս, կոֆեներ ա մենակ։ Այ, շատ լավն են։ Да։ Սպեսիալ, հա։ 15,5, այդքան էլ թանկ չի, նորմալ գին է։ Դու ես սպեսիալ, դու։ Սինաբոնչիկ, մենք էլ տաք կապուչինոչիկ։ Ինեսկան ու Իդան։ Ինչ են գրել անունները, գնացինք։ Մի հատ բան։ Կինոյի մոտ ենք, սենց գեղեցկություն է տիրում, այսենց։ Հապի, Դավս կոֆես տղես։ Էն սիրուն ծաղիկները փոխել են սենց գնդիկներ։ Դավի։ Եկել ենք Ինեսի հետ այս թրենդային դեսերտներից տանենք, փորձենք։ Այս պահին մանգոն չկա, բայց նայեք ինչ գեղեցկություն ա։ Համով էլ լինի, հա, կարա։ Էն է կոֆե ա, չէ՞։ Որը վերջ, մի հատ կոֆե, մի հատ մալինա։ Տարբեր կվերցնենք, որ Այս չիզքեյքն էլ ա շատ գեղեցիկ ա, համով է։ Հա, վատը չէ, ուղղակի ես չիզքեյք չսիրողս չհասկացա, իմ չի, ինձ տեսքը շատ գրավիչ է, դրա համար որ։ Էս էլ ա օրինակ հետաքրքիր։ Ինձ այս է հետաքրքիր, այն շոկոլադը։ Այս էլ ա հետաքրքիր, հա։ Ինձ այս բոլորն էլ ա հետաքրքիր։ Բոլորը ինձ հետաքրքրում են։ Եթե անկեղծ, ես մեղքը ստացել եմ։ Այն նրանք է տորտիկներ ասեն։ Շատ սիրուն են սարքում։ Շեցին գնում ենք տուն սրճելու։ Գեղեցկությամբ կոֆե ենք խմում։ Քանի որ մենք մրգային համեր չենք սիրում։ Ես այդ ռեզինը գազարի վրա գցում։ Կոֆե ենք խմում, քանի որ մենք մրգային բաներ չենք սիրում, դրա համար վերցրեցինք այս անգամ շոկոլադային, բայց մալինան է կառնենք մի օր։ Այս կոֆեն է, այս է ռոշերը։ Ոչ, չէր երևում։ Այս գեղեցկությանը նայեք մի հատ։ Ասեք, որ դուք էլ եք, կոմենտներում գրեք, որ մենք էլ եք։ Ասեք, որ կոմենտներում Եկել ենք։ Եկել ենք կարուսելներ։ Յո, յո։ Հա, լավ։ Եկել ենք արդեն նոր տարվա դոմիկները ու կարուսելները դրել ենք։ Հայկոն բերել է մեզ ման տալու։ Այո։ Նենց լավ է, որ գալիս ես ման տալու, հետդ մի հոգի տղա է անում։ Մանավանդ հարազատ հոգի։ Հարազատ հոգի։ Համ ծախսերն է հովանավորում, համ ծանր գործերը, օրինակ կալյասկի հետ կապված։ Հիմա Համ սնունդը։ Համ սնունդը հենց այդ է ֆինանսավորումը, էլի առհասարակ։ Բայց նայեք ինչ հավես անձրև է վախ։ Մենք լավ ենք գցում։ Տան ալիս հեսա կծորա։ Գլխավորվում։ Всё։ Գնանք սիրուն բաներ լինի ցույց։ Հա, ի դեպ, ես տենց էլ չեմ պատմել ձեզ այդ Դավիթի հերոսության պատմությունը, ինչա եղել։ Ուրեմն սրանից երկու շաբաթ առաջ գալիս եմ Բրյուսել ու գնացքով էլի, հա, մի րոպե։ Գնացքով գալիս եմ էլի Բրյուսել, իջնում եմ, Ինեսը գալիս է ինձ դիմավորելու։ Ու պատկերացրեք, ես իջնում եմ, ես կալյասկեն եմ քշում երեխեքի, Ինեսը ինձանից մի քիչ հետ է ու Դավն է հետ իրանից ու ձեռը բռնած է Ինեսը։ Երկու հատ հետևներիցս երևի մի 18 տարեկան հազիվ լինեին այդ երեխեքը։ Երկու հատ տենց տղա երեխա են հետևներիցս գալիս ու բանը։ Իրանցից մեկը սենց լավ մոտիկանում է Դավիթին։ Ու այդ ընթացքում ոնց որ ես ու Ինեսը, որ ինչի է ինքը մոտիկանում Դավիթին, կենտրոնանում ենք իրա վրա։ Ու իրա մյուս ընկերը գալիս է, այսենց կռանում է, ու իմ գրպանից հանում է իմ հեռախոսը։ Ու Դավը սենց է անում. «Մամա, գրպանիցդ բան է հանում այդ տղեն»։ Ես որ սենց պտտվեցի, ինքը արդեն սենց կանգնեց ու գնում է։ Ու լավ է, չէր փախնում, էլի, պիտի է վազ։ Մի խոսքով տենց իրան սենց գոռում ենք, կանգնում է բան, Ինեսն էլ այդ ընկերոջն է կանգնացնում ոնց որ այդ պահին ու իրա մոտ դե հեռախոս կա, ասում է, հեսա փոլիս կզանգեմ բան։ Ու սենց այդ տղեն իրա գրպանից հեռախոսն է իրա հանում, ցույց է տալիս, իբր իմ հեռախոսն է իմ մոտ։ Ու վերջում որ հասկանում է, չէ, հեսա փոլիս պետք է կանչենք ու փախնելու տեղ չկա, հեռախոսս հանում է, սենց արհամարական, իբրև էս ինչ վատ անցավ էսօրվա։ Հա, իբր ես էի։ Դավս բոլորով գնում ենք, իբր այնց տպավորություն ա ստեղծել, ոնց որ ես եմ խլում իրա հեռախոսը իրանից, ու սենց արհամարական հեռախոսս տվեց ինձ, ու իրանք գնացին իմ ու Ինեսի մոտ, սենց մի հատ վախի դող ա, սենց մտել այդ պահին, այն որ չես պատկերացնում այդ պահին, բայց ու ինչ ասես կարա լինի, ենթադրենք կարա դանակ ու լինի իրա մոտ, կամ կարա օրինակ սենց հրի ամեն դեպքում տղայի ուժ է, էլի, ու ընկնես այդ գնացքի գծերի մեջ։ Դանակ ինձ թվում է կար, որովհետև եթե տենց բան են անում, դանակ էլ կլինի։ Հաստատ։ Ուղղակի ինչի իրանք ոչ մի բան չձեռնարկեցին, որտեղ լիքը մարդ կա։ Հա, զուտ մեր բախտը բերեց, Թե չէ ոչ բարենպաստ Հա։ տեղում էին որոշել։ Թե չէ որ մարդ չլիներ, հաստատ այդ դարակին էլ էինք առնչվելու։ Հա։ Մի խոսքով, տենց զավեշտալի եւ տխուր Հա, պատ։ արի մոտ։ Դավս արի մամա կյանքը։ Ու Դավիդը ինձ փրկեց այդ օրը։ Իրոք փրկեց, եթե չէ հիմա նոր հեռախոս պետք է ունենայի։ Այսքան է, գնանք պուպուշ տեղեր լինի, ձեզ ցույց կտամ։ Այստեղ ենք արդեն։ Գնում ենք։ Վախ, վախ երեխես։ Օհո, որ մարդա շատ է։ Հեռախոսիցս վախեցած եմ։ Ասում եմ, մինչև հետդ չլինի, չես պատկերացնում, էտա։ Դավիթ, այ ձեռս բռնի տղես։ Ալպին, Ալպինա, թե Ալպինե է մեքենայի ցուցահանդեսն է, մարդիկ կարողանում են մոտենան, նստեն, նայեն, Դավն էլ այդ թվում։ Բան ենք վերցրել։ Փաստորեն խաղող էր, մենք հույս էինք տվել մեզ, որ ելակ ալնելու են է խաղողը։ Շաքարապատ։ Ու խնձորը կա, նայեք, էլ մեր մանկության։ Փորձենք տաք գինի։ Պատկերացրեք, մեր վրայից հիմա գալիս է խորոված քյաբաբի հոտ, որտեղ մի ջան ծուխ կա ու ֆրիի այդ բանը, ֆրիի ծուխը, սա մեր վրա է նստել ու նայեք ստեղ։ Ստեղ նայեք ինչա կատարվում։ Քաղցր բաներ են։ Ստեղ նայեք։ Այսենց լիքը խառը ժելեներ ենք վերցրել, ստեղ էլ թթուներն ենք վերցրել։ Հիմնականում աշխատել ենք նենց վերցնենք, որ տուփերով չեն վաճառում։ Չէ, մնացածը սաղ բանը, ծանոթ բաներ են, չէ՞ Դավր։ Դավի ժելեն։ Համով է։ Դավիդի ժելեի բոյը էլի նայեք։ Չկպցնես գետին։ Ապրե, դե կեր։ Սենց նուգաներ են վաճառում ու գետնանուշ են կարամելիզացնում։ Հենց տեղում տաք։ Հետաքրքիր է շատ, ոյ, տեսարանը։ Տեղ նայեք։ Հրաշք է պրոստը։ Vous connaissez déjà ou pas du tout? Oui, oui, on connaît. Oui. Parce que je les avais vus en Espagne, ils vendaient beaucoup plus cher. Ouais, c'est Dans des magasins souvenirs comme ça. Ouais, à Barcelone. Non, nord d'Espagne, l'Atlantique. Mais ils étaient déjà, voilà, au moins minimum 40, les petits. Ահա և մեր տաք գինիները։ Բաժակներն են ստեղ տարբեր։ Շատ համով ու տաք քաղցր գինի։ Հա, դա։ Ավսեք։ Դավս ուզում է այս կարուսելը նստի, ուզում ենք ընտրենք որը։ Դավիդ! Շատ հավես կարուսել է իրական։ Նայ ուրախություն։ Դավնա, նայ, դավնա։ Մի հատ խնդրում եմ, նայեք ինչ աշխատանք ա տարած ամեն մի ատրակցիոնի վրա։ Լուրջ ամեն մեկը ինչ որ մի գործողություն անում է ու շատ հետաքրքիր է։ Դավս նավն է ուզեցել նստի ու տեսակ ձուկիկին։ Դավիդ! Նստի Ադել։ Vous choisissez ce que vous voulez. Ah, c'est peut-être la lumière, exactement. On peut goûter du coup? Oui, vous pouvez goûter. Et à savoir que. On pas des morceaux comme ça. Ցույց են տալիս ոնց են մեղր արտադրում մեղուիկները։ Ռուսական բաները, բորշ, նայեք ինչը։ Հետո Ինեսը եկել ենք այսենց բան ուտելու ու հետո գնալու ինչ-որ տեղ էս մոտ ընկավ քիթներս ու եկել ենք ուտենք, ուզում ենք գնայինք ռեստորանում ուտեինք, բայց խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Սենց սոխով էինք վերցրել, փոշմանեցինք, սոուսն են ես, տեղը գնում ես, դու ընտրում ես, որը ու լցնում ես։ Մենք ինչպես միշտ մնացինք մենք մերոնցով։ Ու հիմա գնում ենք ես ու Ինեսս ամենասիրուն տեղը կոֆեի խմելու։ Ինչ էր անունը։ Ռուգոպերա, yeah։ Գնում ենք կոֆե խմենք ու դավին ճանապարհել ենք, աղջիկներով ենք, աղջիկներս արդեն քնած են, որտեղ 10 չէ, երևի, 11-ն 11-ն է, ընտիր, դրա համար գնացինք վերջ։ Խնդրում եմ, ու մեր բախտը նայեք, օպ, չենք կարա երեխեքի հետ ներս մտնենք, բրավո։ Ասեք, որ հավեսն է։ Տեսակ, այդքան էլ իմ համար ճիշտ լուծում չի։ Ոնց որ գարնան ծաղիկների վրա բան արած լինեն։ Նոր տարվա դեկոր, բայց որ նայում ես, մեկը հավես է։ Ես որ ծաղիկներ սիրում եմ, իմ համար հավես է։ Հավես է, պինգվինիկի բուն ոնց որ լինի, ու ստեղ կարուսելները։ Թու, իմանայինք տղուս կբերենք։ Տղես արդեն գնացել է ուղղակի։ Չնայած ինքը կարուսել նստեց գոնե, գտանք մի բան որ նստի։ Մենք հետո կգնանք հասել տուն Winterland կա։ Այդտեղ շատ հավես է, այդտեղ կգնանք անպայման։ Բայց փակ է։ Հավես է։ Շատ նոր տարի է, նայ Ինես։ Էլֆիկներ։ Եղնիկներ։ Ինեսի հետ գնացել էինք խանութ ու փորձարկման մի քանի մրգեր ենք բերել։ Դավի համար սենց կոկոս ենք առել խմելու։ Մարակույա ենք վերցրել մեր մշտական, գուավա ենք վերցրել, որ փորձենք, մանգո, այս լորա մրգից ենք վերցրել փորձելու, այս դեղին dragon fruit-ից ենք վերցրել։ Դա ուզում էի հայերեն ասեի, просто dragon fruit։ Այս dragon fruit-ից անանաս, մեկ էլ նայեք Հայկին ինչ ենք առել։ Խնդրում եմ մի հատ նայեք։ Դեք ոնց է սիրել։ Հիմա փորձարկում պետք է անենք։